Մարինան ու Ռեբեկան ֆրանսիական համալսարանի երկրորդ կուրսը կավարտեն առանց ֆինանսական խնդիրների մասին մտածելու։ Նրանց ուսման վարձը հոգացել է հայկական բարեգործական ընդհանուր միությունը։ Կրթաթոշակը կօգտագործվի ուսումնական նկատառումներով, մասնավորապես ասենք ֆրանսերեն ենք սովորում համալսարանում, գուցե ֆրանսերենի գիտելիքները խորացնելու։ Մարինան ու Ռեբեկան ֆրանսիական համալսարանի այն 22 ուսանողներից են, որոնք գերազանցության վկայականների հետ ստացան նաև կրթաթոշակներ հայ բարեգործական ընդհանուր միությունից։ Այս տարվա ընթացքում աշխարհի ամենամեծ շահույթ հետապնդող հայկական կազմակերպությունը ֆրանսիական համալսարանին տրամադրել է 30 միլիոն դոլարի օգնություն։ Հայաստանը կրթված ու բանիմաց մասնագետներով ապահովելուն աջակցել է ՀԲՄ սոցիալ-կրթական նպատակներից մեկն է։ Հայ բարեգործական ընդհանուր միության ծրագիրներն համար ամենեն կարևոր հարցերն միածը սա է, որ մենք հայ ազգին երիտասարդները պատրաստենք, որպեսզի աբական Հայաստանի Հանրապետության, Արցախին եւ բոլոր հայաստանի սպյուրքի մեջ լավ լինե։ Բարեգործականի եւ ֆրանսիականի գործակցությունը մոտ 10 տարվա պատմություն ունի։ 2005-ից մինչեւ օրս ՀԲՄ տրամադրած գումարով ֆրանսիական համալսարանի մոտ 40 ուսանողներ Փարիզում փորձառության շրջան են անցել եւ վերադարձել գործնականում ամրապնդված գիտելիքներով։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը յուրահատուկ կամուրջ է մեր համալսարանի եւ աշխարհի միջև։ Բարեգործականի ջանքերով մեր ուսանողները հնարավորություն են ստանում գիտելիքները փորձել Փարիզում, կենտրոնանալ իրենց ուսման վրա առանց մտածելու ֆինանսական խնդիրների մասին։ Բարեգործականը նաեւ օգնել է մեզ հարստացնել համալսարանական գրադարանը։ Բարեգործական միության կրթաթոշակով 6 տարվա ընթացքում ֆրանսիական համալսարանն ավարտել է 150 որակյալ մասնագետ։ Անի Հակոբյան, Միքայել Թումանյան, ArmNews TV։